Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բարբար Battle-ը եւ այսօր մենք խաղալու ենք իմ լավ ընկերների հետ։ Աշխարհի ինձ թվում է ամենախնդալու խաղն ա լինելու այսօր։ Ես տես տրամադրված եմ։ Նախ գիտեմ, որ իմ ընկերներից Վահագը բարբարի տիրապետում է, իսկ Վահե ջան, դու բացի Արեշի բարբարից Քիչ մի, չէ՞ լի։ Քիչ մի։ Հա, Փոքրի շատ է, փոքրի շատ է։ Հա, փոքրի շատ է։ Փոքրի շատ է որ բարբարով է։ Փոքրինչ։ Փոքրինչ։ Բերեք, առաջարկում եմ ծանոթանաք առաջին փուլի կանոնների հետ, միանգամից սկսենք խաղը, որովհետև ես գիտեմ ձեր հետ խաղը լինելու է շատ խնդալու, եւ ոչ միայն խնդալու, նաեւ ուսուցողական, որովհետև իսկապես մենք ստեղ հայտնաբերում ենք հայկական բարբառներ, որոնք թվով մոտ 500-ից ավել են։ Հա, լուրջ։ Ես չգիտեի։ Ու առաջի հայացքից թվում է թե հեշտ է, հեսա ինչ որ տենց լոգիկային զոր տալով կամ ինչ որ բառի արմատներով կարողանանք գուշակել, բայց շատ դեպքերում դա չի հաջողվում։ Նենց որ առաջարկում եմ ծանոթանանք առաջի փուլի կանոնների հետ ու գնանք։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ, առաջին բառ։ Բառը Համշենից ենք բերել, Համշենի բարբառով։ Իսկ բառը կոչվում է զիֆոս։ Ինչ։ Զիֆոս։ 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 Գրեք զիֆոսը։ պես բառ է, էլի։ Գերմանական ծագում ունի։ Զիֆոս։ Զիֆոս։ Մենֆս։ Պաֆոս։ Զիֆոս։ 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 Զիֆոսը կարող է լինել, տղաներ։ Փոթորիկ։ Անապատ։ Օ։ Զանգակ եւ աշուն։ Դեղնած դաշտերին իջել է զինֆս։ Զինֆս։ Օ։ Օ։ Ահա։ Փոթորիկ, Զանգակ, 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 աշուն։ Փոթորիկ, փոթորիկ, զիֆս, զիֆոս, զիֆս, Զիֆոս։ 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 Օ, ասում է, բան։ Զին, հայ, Օй, զիֆոս։ զիֆոս։ Ասում է շատ։ Օ, ասում է, երեկ ինչ զիֆոս արեց, ասում է։ Զիֆոս։ Տանիքը պոկեց։ Փոթորիկ, նե, փոթորիկ, փոթորիկ, անապատ։ Զիֆոս էր։ Զիֆոս։ Իսկ ինքը ինչական, բա Համշեն։ Համշեն, համշենական։ Զանգակն էլ է լավը, բայց։ Զանգակ։ Զանգակը մի քիչ շատ գրական է, էլի, չգիտեմ, համշեն։ Ես ընտրել եմ իմ Դու արդեն ընտրել ես։ Գրի, հա, Ես գրել եմ։ Ես իսկ անապատ։ Փոքրի շատերից հեսա հասնում ենք զիֆս։ Անապատ։ Ուրեմն աշունը, զիֆս, փոթորիկ աշուն, փոթորիկ աշուն, նման ինչ որ բաներ նման անցնում են փոթորիկ աշունը, անապատն է ինձ պրոստը Փոթորիկ էր աշնան։ Անապատն է ինձ խանգարում, զանգակ, զիֆս։ Ես փոքր գաղտնիք բացեմ հեռուստադիտողներին, մինչ Վագը կմտածի։ Վագը այս պահին հնարավորություն ունի երկար մտածելու, որովհետև գաղտնիքը բացում եմ։ Բանն այն է, որ հենց հիմա ուրիշ նկարահանման հրապարակում գնում է նկարահանումներ, որտեղ նաև ես պետք է նկարահանվեմ, ու այդ պրոյեկտի պրոդյուսերը ինքն է, այսինքն եթե ես ուշանամ, խնդիր չկա, շեֆի հետ եմ։ Պատասխանը ես հենց հիմա գրում եմ, հենց հիմա գրում եմ պատասխանը։ Այսօր ամբողջ օրը դու ես նկարվելու։ Ես գիտեմ, պլանիրովկեն եկել է։ Ահա։ Գրել եմ, գրել եմ, գրել եմ։ Գնաց, 3 4 ցուցադրում ենք, ցուցադրում ենք։ Ըստ Վահագի, Համշենի բարբառով զիֆս նշանակում է փոթորիկ, իսկ ըստ Վահերի, Վահեի կներես, նշանակում է զանգակ։ Նորություն ունեմ տղաներ, հաշիվը բացվել է։ Ահա։ Հաշիվը բացվել է։ Ես գիտեմ, հեսա փոթորիկը, փոթորիկն է, ես գիտեմ։ 1-0 փոթորիկն է։ Փոթորիկն է։ Փոթորիկն է։ Փոթորիկ, զիֆոս։ Զգացրեց, որ պրոդյուսերը դու ես։ Շատ լավն է։ Զգացրեց, որ Բայ ջան, ինչ անենք։ Էն ջնջոցը ինչ եղավ։ Ես արագ-արագ կարդամ։ Շիրակի բարբառ, եթե պետք կլինի, ես կօգնեմ ձեզ։ Բառն է, օ, ես առաջ անգամ։ Խելքաբժուժ։ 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 Էլի նույն սիստեմն է Նույն գործում, հա։ սիստեմն է։ Խելքաբժուժ։ Լավ։ Չես գրում։ Գրեմ։ Գրի, որ աչքի տակ լինի, էլի։ Խելքաբժուժ։ Բժուժ։ Խելքաբժուժ կարող է լինի խելացի։ Այ։ կարող է լինի հոգնած, կարող է լինել խելակորույս եւ կարող է լինել անհամբեր։ Ես Անհամբեր։ Հա, ես խելքաբժիշկ սպասում եմ քո պատասխանը։ Անհամբեր։ Խելքա Այդ հուշում էր որպես պրոդյուսերի։ Մի հատ նորից քեզ է Հա, բայց ես մի հատ ես շատ խելքաբժիշկ եմ, հոգնած։ Շատ խելքաբժիշկ եմ։ Էլ մի սկսի։ Մի հատ Ասում բայց եմ, այսօր շատ տարբերակները որ հիշացնես։ Դու շատ խելքաբժիշկ Խելացի։ երիտասարդ ես։ Ահա։ Հոգնած, անտարբեր, խելակորույս։ Ահա, ես պատասխանը ունեմ։ Պրոդյուսեր մարդ է։ Միանգամից է պատասխան, չէ՞ բա, դերասան, 8 դուբլից, 8 դուբլից։ Այ։ Այսօր առավոտվանից այնքան եմ նկարվել, խելքաբժիշկ վիճակով եկել եմ։ 2-0, հա։ Չեմ կա։ Խելակորույսներ, հա, չորրորդ չէ, հա, Անտարակույսներ։ արդեն խելքը Էլ խել չմնաց։ Հա, ո՞րն ես գրում։ Շուտ արա էլի, Հայ ջան, ուշանում ենք։ Խելա, Հայ ջան, սյոմկենք։ խելա, Դե բժշկ անում ես արդեն։ Խելքաբժիշկ ես անում արդեն։ Վերջ, 3-4։ Դու ճիշտ ես։ Ցույց տանք։ Գնացինք։ Ըստ Վահագի հոգնած, ըստ Վահագի խելակորույս։ Վահագ ջան, ախր պրոդյուսեր ջան։ Այդքան ասում։ պրոդյուսեր մարդ ես։ Հաշիվը հավասարվեց 1-1։ Դե վերջացրու։ Խելակորույս, շատ հեշտ էր դե, խելքաբժիշկ խելակորույս։ Շատ հեշտ։ Այդ ուղղակի իմ մոտ ոնց որ մենակ Շատ էր հեշտ։ ֆիքս։ Ես Դες օրինակ- դրա համար հաշիվը դառա 1-1։ 1-1։ 1-1։ Ջնջեմ։ Ջնջի։ Ջնջի։ Չեմ հավատում։ Այ, բարդացնում ենք արդեն, հա, Շիրակից եկանք, գնում ենք Նոր Ջուղա։ 1-1 լավ է, էլի հավես է, թե չէ ասենք։ Նոր Ջուղայի բարբառով։ Նոր Ջուղայի։ Նոր Այո։ Ջուղայի իմ սիրած բարբառներից է։ Եվ բառն է ուշադրություն բամբուլի։ Բամբուլի, բամբուլի, Բամբուլի։ Բամբուլեյո, բամբուլեյո, Բամբուլի։ բամբուլի, բամբուլի։ Բամբուլի։ Բամ, բամբուլի։ Բամբուլի։ Բամբուլին կարող է լինել ծաղրածու։ Պես լավն է։ Շատ լավն է, շատ լավն է։ Փետուր։ Փետուր։ Հա։ Հա, Արա, տարբերակ է։ Տարբերակ է, բամբուլի, բամբուկի, ծաղրածու, բամբուլի։ Ահա։ Աշտարակ։ Այ բամբուլի, բամբելոն, բամբուլին Բամբուլի, հա, բամբելոն, բամբուլի։ Աշտարակ Հա, է։ ճիշտ է, Աշտարակ։ ճիշտ ուղու վրա ես։ Եվ ուշադրություն գայլ։ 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 Ես Բամբուլին Բամբուլի։ Ավետ, հա։ Ասենք շատ Բամբուլին բան կարդացին, հա։ Բամբուլի, գայլ, գայլ, գայլ։ Գիտես, կարող ես մնացածը, ես քեզ ասեմ, Այն օրը- արի իրար օգնենք, էլի։ Գյուղում բանը մեծերի հետ խոսում էի, ասին գիշերը բամբուլի է իջում։ Իջե, հա։ Երկու հատ գար տարել, հա, Հա, հա։ բամբուլին շատ Օրինակ մեր գազանացում բամբուլի չկա, չէ՞։ կա, կա, ոնց չկա, հա։ Իսկ դու շատ են բամբուլի։ Բամբուլի եղել ես։ Երևանից դուրս ես գալիս ինձ 20 կիլոմետր աշտարակ։ Ահա, ծաղրածու, ծաղրածու։ շատ լավ։ Ծաղրածուն է։ Ինձ թվում է ինքն է։ Ծաղրածու։ Ու ինչ կար, փետուր։ Տես։ Փետուրն է դե բանն է, բմբուլն է, չէ՞։ Բամբուլն է, Բամբուլն է, բամբուլին հա։ մոտիկ է, բամբուլ։ Ծաղր, պրոստը այս ծաղրածուն ինձ բան է անում, ասում անդադ ոնց որ խանգարի։ Երրորդ տարբերակն ենք Ջնջի, մոռացել։ ծաղրածուն ջնջում է։ Հա, բայց երրորդ տարբերակը ինչ էր։ Բամբուլի։ Փետուր, աշտարակ, գայլ, ծաղրածու։ Աշտարակն Համար էր։ եմ ասում գրի։ Հա, Ա, գրի լավ, գրի թողնի 2-1։ Բամբուլի։ Արի գրենք թողնի 2-2, Йо։ արի գրենք թողնի 2-2, համաձայն ես։ Հաշվի հավասարեցնենք։ Հա, մեծ Թե սիրով։ գրի, մենք հալալ ընկերություն ենք անում։ Ինչ ենք Եթե գրում, երկուսիդ ասում եմ, պատասխանը, Բամբելոն ենք եթե գրում։ երկուսիդ պատասխան ճիշտ եղավ, ձեզ միավորներ է գալիս, երկուսիդ էլ գալիս։ Հմայակի պոպոքը ես գրում եմ Բամբուլինից, Հա, բամբուլինից բամբուլի։ ինչ գրեցիր։ Հետո կնայես, Հետո կնայեմ, հա։ Կիմանաս, Լավ, ինչի- գրենք։ Կիմանաս, այս հարցիդ ինչից թե չպատասխանեցի։ Խաբել է, 3-4։ երկուսից էլ խաբել է։ 3-4, ահա։ Աշտարակ եւ փետուր։ Դա Ոնց որ ոնց ես արդեն կռահում եմ քո։ Հաշիվը 2-1 էր, 2-1։ 1-1 էր, 2-1 էր։ Արդեն 2-1, Չէ, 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 1-1 Չէ, չէ, ուզում է 2-1 լինի, որ հավասարվենք ոնց որ։ Չէ, 1-1 էր։ 1-1 էր։ Առավ 2։ Մնում է 1-1 հաշիվը, որովհետև ճիշտ պատասխանն է ծաղրածու։ Ես հա պատկերացնում էի, բայց ասեցի ոնց որ չգուշակենք ծաղրածուն։ Ես թեթև, ես հուշեցի, ասեցի ինչ լավն է։ Հա, հա, շատ, Հետո երկրորդ անգամ ասեցի, այդ լավ չեք լսում։ Բամբուլի բաներ ենք անում, աստոր։ Լուրջ արդեն բամբուլի բաներ։ Լուրջ եմ ասում։ Ես հեսա մեր կրկեսը ոնց որ արդեն բացում են, չէ՞, եթան բամբուլից ներողություն խնդրեմ։ Բամբուլին։ Ինչ ես աշխատում բամբուլի։ Սասունի բարբառ, չորրորդ բառը, եւ բառն է ժուժիկ։ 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 Ժուժիկ, ժուժիկ։ Սասուն նոր ժուժիկ, շատ էս բանա, պարդոն, ինչ որ ֆրանսիական ծագում ոնց որ։ Բայց լենականյան բան էլ կա մեր վերջում Գ է։ Ժուժիկ Գ։ Ժուժիկ։ Ա, շատ ժուժիկն ես դու, հա։ Ժուժիկ։ Ժուժիկ։ Ժուժիկը կարող է լինել, господа։ Բզեզ։ Ժուժիկ, բզեզ մոտ, հա, մոտ, հա։ Լավ, լավ։ Շատ։ Ոզնի։ Ժուժիկ ոզնի։ Այ ժուժիկի փշեր ասում է։ Ոզնի։ Դու ոզնիից ես զարմանում։ Հաջորդը նայ, նապաստակ։ Ժուժիկ ոզնի։ Նապաստակ։ Նապաստակ։ Իսկ չորրորդը ուղղակի ակլոր։ Այսի լավն է։ Այ ակլորը դուրս եկավ։ Վեցին ժուժիկը կանչ։ Ժուժիկ կանչեց, ելան տեղեր հավաքինք, պեջը վառինք, պեջը վառինք։ Ժուժիկ, բզեզ, բզեզ, լավն է, ոզնի, նապաստակ։ Դա ասում է, ասում է, դե, նապաստակ, ժուժիկ, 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 ոզնի, յոժիկ, ժուժիկ, յոժիկ, ժուժիկ։ Մի վայրկյան եթերը բանը, լուրջ չի մնում, տենում ես ինչ է։ Հա, չէ։ Սկա Ու ասում է, ես հոգնած եմ, ես նկարանումից եմ եկել։ Դու պատկերացնում ես առավոտ իրան տենալ։ Հաշիվը ոնց էր։ Հաշիվը 1-1, 1-1, 1-1, տես լուր եմ մնում, մտածում եմ։ Լուր եմ մտածում, ժուժիկ, ժուժիկ, ժուժիկը ժուժանիկից ոզնի, նապաստակ, ժուժիկ։ Մի բան գրիչ։ Ժուժիկ, ժուժիկ, նապաստակ։ Всё, լավ, հա, հասկացանք։ Ես գրում եմ ժուժիկը, գրում եմ, ինչ, գալիս է, գրում եմ ժուժիկ, բզեզ, նապաստակ, ակլոր, ոզնի։ Սա տարբերակները գրել ես արդեն։ Գրում եմ բան, անուն ինչ է, ժուժիկ, գրում եմ, ոչ, ես գրում եմ նապաստակ։ Բանը, ինձ խանգարում է ծաղրածուն ջնջեց։ Հա, հա։ Հիմա էլ ակլոր էր խանգարում։ Նապաստակ։ Նապաստակ։ Եվ բզեզ։ Ի զարմանս ինձ, նապաստակն է ժուժիկը։ Հաշիվը մնում է նույնը։ Ակլորը կլինի։ Ես ասի ժուժիկով չախոբիլիկ ուտենք, ոզնի։ Ես ճիշտ էի խորացել։ Հա։ Ուղղակի Ուղղակի մեղք տվեց։ Մեղք տվեց։ Շատ ասենք, էլի։ Вообще նման չի է։ Առաջի փուլի նախավերջին բառը տղաներ։ Սասունի բարբառ, բառն է կակուլիկ։ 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 Կակաշկայի նման բան է, հա։ Կակուլիկ։ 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 Կակուլիկը կարող է լինել արտասովոր։ Կակուլիկ, օրա։ Կակուլիկ, արա, ասում է, արտասովոր, արտասովոր, Արտասովոր կակուլիկ։ Արտասովոր։ Էդ են նոր կակուլիկներից է։ Բաներ է մոտդ նկարվում, նկատվում։ Արտասովոր։ Բարեհամբույր։ Շատ կակուլիկ տղա ես դու։ Ինչ է, ինչ կակուլիկ երիտասարդ դուս եկար, բարեհամբույր։ Դանդաղաշարժ։ Կակուլիկ։ Կակուլիկ։ Մնացել է։ Կակուլիկը մնացել է, բա։ Դանդաղաշարժ, դանդաղ։ Եվ ուշադրություն, բռնվեք, տղեկ։ Շարժ։ Մասուր։ Մաս։ Մասուր, ես նա Շատ շատ մտեսա մասուր բան, այսա, մասուր։ Գնանք կակուլիկ հավաքելու, հա, տենց վիճակը։ Կակաս հիմա սեզոնն է։ Կակուլիկի Կակուլիկի թեյ ունեք։ Թեյ ունեք։ Կակուլիկի Կակուլիկի։ Շատ արտասովոր ռեստորան է։ Կակուլիկի թեյ ուզեցինք։ Դանդաղաշարժներ։ Դանդաղաշարժները։ Կակուլիկ։ Կրիան չի կարա լինի կակուլիկ։ Ինչը։ Կրիան կակուլիկ չի կարա լինի։ Կակուլիկ չէ, դանդաղաշարժը չէ։ Չէ, դե կրիան ոնց կակուլիկ կարա։ Բարեհամբույր։ Այ բարամբույր կարա լինի, կակուլիկ, կակուլիկ։ Եվ արտասովոր, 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 շատ կակուլիկ հաղորդում ունեցանք այսօր։ Շատ։ Կակուլիկ, արտասովոր, Կակուլիկ ջան, կակուլիկ, կակուլիկ։ կակուլիկ։ Սասունի, հա, Այո, Սասնա։ Այո։ Ոզնից ենթադրելով կարելի է ասենք մտածել, որ հա, Գրի մասուր, գրի կիրակի։ գրում եմ, գրում եմ։ Գրի խաղանք։ Բարեհամբույր, շատ կակուլիկ երիտասարդ։ Բարեհամբույր, բարեհամբույր, արտասովոր, արտասովոր։ Արտասովոր բարեհամբույր կակուլիկ։ Բարեհամբույր, կակուլիկ, մասուր, խան, Վայ։ Ու ես այս մարդկանց հետ աշխատել եմ ու դեռ աշխատում եմ։ Դա մենք սկսենք։ Մի պլաշատկա։ Բա։ Ինչ Չի ջնջվել, չէ, կակուլիկը։ Շուշա թղթում ես, ինչ ես անում։ Դե զեն չի եկել երբեք այդ գրատախտակից։ Շո, կա, գնացինք, 3 4։ Մասուր եւ բարեհամբույր։ Էլի հաշիվը Լինի բարեհամբույր մասուրը։ Հայ, հաշիվը 1-1 էր, Հա։ որ մնացել էր տենց։ Որ տենց էլ Տենց է մնաց, տենց էլ մնաց։ մնաց։ Տենց է մնաց բառներ դանդաղաշարժ։ Դանդաղաշարժ։ Դու գիտես մեկ որ կրիան չի կարա կակուլիկ լինի։ Տեսար ոնց է։ Ապեր, ջոգել եմ, շեղում է։ Ես տվամ օգնում, բայց շեղում մի լսի, հարցից հետո մի լսի։ Լավա որ առաջի փուլի նախավերջի հարցին ջոգեցինք, որ ես շեղում եմ։ Եվ վերջին հարցը, վերջին բառը այս փուլի։ Չէ, շատ Վանի բարբառ։ Վանի, Վանինը չէ, հարազատը։ Վանինը, հա։ Սասուն չի, Վանը ուրիշ է։ Վանը ուրիշ է։ Տենանք։ Շատ հեշտ է։ Շատ։ Բառն է դնչաման։ Դնչաման։ Ընդամենը, դնչաման։ Դնչաման, ընդամենը, դնչաման։ Նամորդնիկը չի էդի։ Հա, դնչաման։ Բա ի՞նչ է։ Հա, ինձ էլ թվաց ուրիշ բան։ Դնչամանը կարող է լինել դունչը, Դունչն իհարկե։ կարող է լինել քիթը, Մի արա։ կարող է լինել բերանը։ Չէ, ինձ թվում է բերանը չի։ Լավ։ Եվ կարող է լինել կոկորդը։ Այ։ Շատ հեշտ, նորմալ դնչաման։ Դնչաման։ Բոլորն էլ կարող լինել դնչաման։ Քիթը, կոկորդը, բերանը, դունչը։ Կոկորդ։ Ականջ։ Դնչամանը, երրորդ տարբերակ։ Դնչամանը, կոկո, դնչաման, դունչը, դունչն էլ հա, բայց ամանը որն է, դունչը որ դրած է մեջը, կոկորդ, կոկորդ հարազատը։ Հա, գրել ես։ Հա, բա ինչ եմ անում։ Գրել է այս մարդը։ Ինչ ես գրել։ Դունչ ես գրել։ Ես գիտեմ, որ ուղղակի ուշանում է նկարահանումից։ Արագ-արագ կրվում է։ Չէ, բայց սա երկուսն է կրվում եք։ Մեկ-մեկ լավ է, էդ էլ ա եղել։ Ամենաբանը Վանինը հարազատը այդ քիթն է։ Եթե քիթ տարբեր։ 3-4։ Կոկորդ եւ բերան։ Տղեկ չեք հավատա, հաշվի մեջ բան փոխվեց։ Կոկորդ։ Բանա փոխվել, այո։ Ամանը դա կոկորդն է։ 2-1։ Այո։ Կոկորդն է։ Այո, այո։ Հա, չէ, չէ, արդեն Արդեն ուժեղ։ Տեսար, տեսար, արդեն ջոգել եմ պրինցիպը։ Մուսկուլները։ Հա, հա։ Գնանք երկրորդ փուլ։ Առաջի փուլը ավարտվեց 2-1 հաշվով, վատ չէ։ Վատ չի, վատ չի, հա, ես ավելի վատ էի պատկերացնում, որովհետև այս կոկորդս հասավ մինչև բայց շանսեր կա, շանսեր կա, Վահե։ Դեռ ամեն ինչ։ Որովհետև երկրորդ փուլում ճիշտ պատասխանը հավասար 2 միավորի։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Ուշադրություն, երեխաներ, թելադրություն։ Թելադրություն։ Աննայի մազերը, բաց թողեք բառը։ Ահա։ Չգիտեմ ինչ էին Էին։ Հա, էին քամուց։ Էին Էին քամուց։ Նոր գյուղը, բառը։ Եվ այսպես։ Խլրդուկ, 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 խլրդվեցին, այսինքն հա, Աննայի մազերը խլրդվում էին քամուց։ Քամուց։ Խլրդվում։ Բլոջվել։ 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 Վել։ Բլոջվել։ Ափատել։ Աննայի մազերը ափատում էին, ափատել էին, ափատել, ափատել էին։ Եվ ուշադրություն, զդռնել։ Ինձ թվում է այս ուզբեկերենը։ Չէ, վստահ հայերենը։ Հա։ Բուրուշմդել։ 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 Ես ընտրում եմ բուրուշմդել։ Ես մի անգամ մազերը Բուրու։ Չէ, բայց ասա ուզբեկականով բան։ Շմդվում էին։ Ում էինք Աննայի մազերը բուրուշմդել։ Խլրդվում, Աննայի մազերը բուրուշմդվել էին, ապատել, բլոջվել, խլուր, ինչ։ Վերջի տարբերակը։ Իմ սիրած տարբերակներ, բուրուշմդել։ Բուրուշմդել։ Ում էինք բուրուշմդել հաց տվել, էլի։ Մի կտոր բան, ում էինք բուրուշմդել, բուրուշմդել։ 3 4։ Այո։ Աննայի մազերը ավատել էին։ Նուրի եթերում։ Խլրդվել էին, հա, եւ ավատել էին։ Ապաթել։ Ապատել, ավատել, ապատել։ Հա, շատ ես ապատել։ Տղեկ, ուրեմն տեսեք, ինչա կատարվում։ Նախ իմ սիրած բառը ոչ մեկը չգրեցիք։ Հա։ Բուրուշմդելը։ Բուրուշմդել։ Ու շատ լավ արեցիք, որովհետեւ բուրուշմդել նշանակում է կնճռոտել։ Ա, չի, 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 մազերը, հա, դժվար կնճռոտվեին։ Բ, չէ, չէ, Գ, Ա, ապատել, ապատել նշանակում է ափով վերցնել։ Ափով ապատել։ Ապատելը Վահագի պատասխանն էր։ Դա էլ չեղավ, էլի։ Ահա։ Խլրդուկը, չէ, Խլրդուկ նշանակում է խլուրդ, իսկ բլոջվել նշանակում է մազերը խառնվել։ Ընդամենը։ Բլոջվել։ Բայց բուրուշմդելը լավն էր։ Բուրուշմդելը շատ լավն էր։ Բուրուշմդելը ինչ էր? Կնճռոտել։ Կնճռոտվել, կնճռոտվել։ Բուրուշմդել։ Քանի տարի հետո սա չենք անելու, բուրուշմդվել էի։ Լուրջ եմ ասում, ես սրա ուսուցողական Ասեի արդեն։ Ուսուցողական հատվածը նոր հասկացա ինչի մասին է խոսքը։ Դա ինչքան Երկրորդ փուլում երկրորդ նախադասությունը ունենք։ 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 Եթե հաշիվում մնում է նույնը։ Հաշիվը նույնն է, որովհետև ոչինչ չփոխվեց։ Մուշի բարբառով գրում ենք նախադասությունը։ Մուշի էլի, ես ձեռներս արդեն մուշով եմ հակ։ Սյունիքի հովիտներում սպասվում է ու բաց ենք թողնում բառը։ Սպասվում է։ Սյունիքի հովիտներում սպասվում է եսիմ ինչ։ Այդ եսիմ ինչը կարող է լինել Ապոլ, սպասվում է Ապոլ։ Ապոլ։ Ինչ? Ապոլ։ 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 Ապոլ, ապատալոկ, Ապոլ, Ապոլ, ապատալոկ։ Բուրակ։ Բուրակ, ահա, բուրակ։ Շատ ճիշտ բուրակ։ Բուրակ, շատ ճիշտ բաներ ա։ Բրբուժ։ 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 Եվ լուլախ։ Լուլախ։ Այո, այո, լուլախ։ Սյունիքի հովիտներում սպասվում է լուլախ։ Ահավոր բրբուժ։ Բուրակ, ապոլ, լուլախ։ Լուլախը, լուլախը չեմ կարծում։ Լուլախ քյաբաբ։ Լուլախ քյաբաբ ա լրիվ։ Բրբուր, բրբուր, բրբուր։ Բրբուր, բուր, բրբուր։ Բուր, հա։ Կարող է բրբուր, կարող է բանն ա, փրփուրն ա։ Փրփուր նման ա, բրբուր։ Բրբուր։ Բրբրած։ Բուրակ։ Բուրակ։ Լուլախ։ Բուրակ։ Լուլախ։ Ապոլ։ Որ բարբառներ, մուշներ։ Այո։ Մուշ։ Իսկ բուրակը բանը, Բուրակն ա, հա։ Չէ, չէ, բուրակ, ուզում եմ հասկանամ, Սյունիքի հովիտներում էլի, բուրակ որը լինի, ինչ կլինի։ Հովիտներում սպասվում է բուք, բուք, բորակ։ Բուք, բուք բորան, կարող է էդի, հա։ Բորակ, բորակ, չէ, չէ, չէ։ Չէ։ Չէ, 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 չասա խանգա, դու մի բան, մոռաց, ջնջի, հիմա լուրջ եմ ասում, բորակը ջնջում ա։ Բորակը խանգարում ա էլի։ Հա, ես քեզ Եթե խանգարում ա, բանա, լուլախ, լուլախ։ Լուլախ քյաբաբ։ Լուլախ քյաբաբ։ Ապոլ։ Ստե ուտում թե տանում եք։ Բրբուր։ Լուլախ։ Քու խաթեր համար, ախ։ 3 ու 4։ Պադամ, պադամ, պամ։ Հաշիվը 2-1 էր, չէ՞։ Վագը առջևում էր։ Լուլախ, լուլախ և բուրակ։ Բուրակ։ Բրբուր նշանակում է ծեր։ Ապոլ նշանակում է արձակել։ Արդեն լավ ա։ 50-50 է, էլի։ Բուրակ նշանակում է վառարան։ Չան։ Իսկ լուլախ նշանակում է ձնախառն անձրև։ Լուլախ ա, էլի, լուլախ ա, էլի, լուլախ ա, էլի։ Մուշը մենակ ունի այդ բառը, էլի, լուլախը, ձնաբուքը, ձնը, ձնախառը։ Լիլը լուլախը, էլի։ Կորա ուրախաց էր, էլի։ Գիտի ինքն է։ Սա մշո երկրից։ Բայազետցի տղա եմ, եղբայր։ Բայազետը, Բայազետի բարբարից բան չկա։ Հեսա։ Գնում ենք երրորդ փուլ ու արդեն դուք կընտրեք, որ բարբառով կխաղաք, որովհետև դուք երրորդ փուլում կարդալու եք ձեր հակառակորդի համար նախադասություն որևիցե բարբառով, իսկ ես մտածող կողմի հետ կփորձեմ օգնել նրան։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը և հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ 4-1 հաշիվը թող սկսի Վահեն։ Ես եկած։ Չի ասում որ բարբառով, հա, թե ասում, ասում, ասա, խնդրում եմ։ Մենք կգրենք, որտեղ աչքերից դեմ ունենանք, էլի։ Դեմ ու ասեմ։ Այդ մի շաբաթ առաջ են ուղարկել, պիտի հետ այդ կանը։ ChatGPT-ին, հա։ Ստեղ հարցը գիտես որն է, այդ մեր հեռուստադիտողներն են ասենք, էլի, քանի որ մենք գիտենք Վահեն, էլի, Վահեն բացի Արաշի բարբարից ուրիշ բարբարը չի տերապետում, դրա համար հաշիվը 4-1 է։ Դրա համար էլ երևի խնդրել է ընկերներից ինչ-որ մեկին, որ մի բան գրեն, ու ինքը այդ գրած հիմա չի կարող կարդալ։ Արցախի։ Արցախի։ Ես գիտեմ, որ դու ծառայել ես, չէ՞։ Ինչու մարա։ Բա ինչու մարա։ Դրա համար էլ, դրա համար էլ դու ասե ճպատը քոլդ կտրե։ Կրինք։ Ճպատդ, ճպատդ, ճպստում է էլի։ Ճպատդ քոլդ կտրե։ Ճպատդ քյոլդ ե, քյոլդ կտրե։ Կարող է ե չկար։ Ճիշտ ես կարդում։ Քոլդ։ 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 Քոլը էլի, քոլը, հա։ Են չկա։ Ահա։ Կարող է ուրիշ բան էլ։ Կարող ուրիշ բան, հա։ Չեմ հանում չկա։ Կտրե։ Քոլդ կտրե։ Հա, այդքան բան։ Կար, հա։ Այ, չէ, շատ դժվար, հեշտ։ Ճպատդ, ճիպոտդ, քոլդ կտրե։ Այն որ ասում է բան է, դու հա էլի ասացվածք, հա։ Ասացվածքը, հա, ասացվածքը, ասացվածքը, ճիպոտդ քյոլդ կտրե, ախոխա ճիպոտդ քյոլդ կտրե։ Եվ Այսինքն քո արա քո բռնած ոնց որ քո բռնած գործ ոնց է արեշի բանով ասում գրական ոնց կլինի ոնց է Արեշի բարբառում։ Էլի ճիպոտդ քոլդ կտրե ոնց որ քո արածը քո հա տենց եմ հասկանում։ Բռնածդ գործը, հա, ոսկի Չէ, գիտես ոնց է որ պրանեմ, հա։ Քո բռնածդ գործը Չէ։ Այդ բարբառով կար, չէ, բայց ճիպոտդ քոլդ կտրե։ Հա։ Սպասի, ես ուզում եմ միտքը հասկանամ ասացվածքի, որ կամ նայ ճիպոտդ քոլդ կտրե։ Քոլը ի՞նչ է։ Քոլը քոլն է, էլի, քո ճիպոտով քո քոլը կտրե, էլի, կամ քո բռնած ճիպոտը քո քոլն էլ կտրի։ Հա, հա։ Կարա տենց էլ էլի, կտրի, ուրիշ բան չլինի։ Քո արածը քո գլխին գա, կարա տենց լինի, էլի, քո արածը քո գլխին գա, էլի, քո ճիպոտով, ճիպոտդ քոլդ կտրե։ Ես սենց ասեմ, շշեց։ Տրամաբանորեն Հա։ Ոնց որ ինչ անում ես, քեզ կանես։ Քո արածը, ասածը քեզ կգա։ Բումերանգոտ բան է էլի ինքը։ Չէ, ավելի շատ է որ արածդ գլուխդ գա։ Այսպես համոզում է, հա։ Հա։ Հա, ասում չէ։ Չէ։ Պարզվում է, չէ, պարզվում է։ Ճիպոտը ծառի ճյուղը քո քոլից պոկի։ Այսինքն Ճիպոտը քոլդ կտրե։ Քո այսինքն քո ծառից, եթե ճյուղ ես պոկում, քո ծառից պոկի։ Այսինքն եթե մարդ ես ընտրում, քո շրջապատից ընտրի։ Ճիպոտդ քյոլատ, քյոլա, պիտի քոլ, քոլդ, Ք Օ Լ Տ։ Քոլад։ Ք Օ Լ Ա Դ։ Ա Դ, Այ այդ Ա Դ-ն խանգարեց, ճիպոտդ քոլատ կտրե։ Հա, քո քոլից։ Այ, բայց իմ կարծիքով ինձ թվում է էս էլ կա, էս էլ է ճիշտ։ Լոգическի որ նայեմ, Լոգическի հարց չկա։ Հա, դե նա ինքը Ես հա 8-1, միանգամից ինքը ասեց այդ ասացվածքի այդ տրամաբանությունը ու էս կողմ են կողմ շինարարության մեջ մետր էս կողմ։ Մետր էս կողմ, մի մետր էս կողմ, բայց իրականում ուրիշ ձև են իրանք այդ ասում, այսինքն տրամաբանությունը ուրիշ է։ Բայց հարց չկա, կարանք ընդունենք քյոլած կտրե։ Կարանք ընդունենք 8-1։ Դու որ այդքան Արցախի բարբառով ասեցիր, համաձայն եմ, ես հավատում եմ քեզ։ 8-1։ Ճիպոտը քյոլատ կտրե, ա ճիպոտը խոխը քյոլատ կտրե, լի, սա ուսուցողական պենալ, լի։ Փաստորեն երկար բանակցություններից հետո Ինչ բանակցություն, տուր դմփոց էր։ Հա, էլի, դե մենք անջատեցինք կամերաներ, որ մեր հանդիսատեսը չտենա։ Մի րոպեով առաջ Ախպեր, ոչինչ, մեր իրական դեմքը չտեսնի, մենք եկանք այն եզրակացության, որ ամեն դեպքում Վահագը սխալ էր, իսկ Վահեն ճիշտ էր։ Հա, ինձ թվաց ուրիշ մարդ է, ճիշտ, բայց լավ պրծանք, հարց չկա։ Հաշիվը այս դեպքում ոչ թե սարսափելի 8-1-ն է, այլ 5-4։ Կրկնում եմ, մի րոպեով։ Մի րոպեով։ Հա։ 5-4։ 5-4 առջևում է հիմա Վահեն, եւ դու ունես շանս։ Շանս։ 4 միավոր։ Հաշիվը դարձնելու 8-5։ Լավ։ Բարբառը որտեղից է։ Բարբառը, որ հիմա կարդալու եմ, Կապանի բարբառ է։ Կապանի։ Բռնվի։ Կապան, Կապան։ Արցախից եկանք, մտանք Կապան։ Կապան։ Ահա։ Ես ոնց ագարակին է Քինի փիչին։ Գրում ես։ Ինչ։ Քինի փիչին։ Քինի փիչին։ Ինչ ասում գրի։ Քինի։ Դե գրի, Ես արդեն դե գրի։ Քինի փիչին։ Քինի, քինի։ Քինի փիչին։ Քինի փիչին։ Ք Ը Ք Ը Շ Տ Ն քշտեն։ Քշտեն։ Հա, ես գիտեի Ք Ը Մի բառ, որ քո նման չլինի, մի բառ։ Նիդարազումենի չլինի։ Մի բառ, հա, քշտեն։ Հա, Ք Ը Շ Տ Ն քշտեն։ Քինի փիչին քշտեն։ Ես գիտեմ։ Նստե։ Նստե։ Թ Ք Ա Ց։ Թեքած։ Թ Ք Ա Ց։ Թքած։ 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 Քինի փիչին նստե, թքած։ Հետո? Այդքան բան։ Всё? Հա։ Դու գիտես ինչ որ մի բան։ Հա։ Ասա։ Քշտենը։ Քշտենը։ Քշտեն։ Քշտեն նստե։ Քշտեն նստի։ Քինի փիչին քշտեն նստե։ Թքած։ Ամենաբանը թքածն է, էլի։ Էդ եմ ուզում հասկանամ, ասենք Այ մնացածը հասկացել ես։ Հա, գնա փիչին, գնա փիչին պուճուրի, էլի։ Չէ։ Փոքրի, չէ։ Փիչին էդի մեծ փիչին է։ Չէ, չէ, փեջն է։ Հա, փիչին փեջն է, ես է գիտեմ փոքր մեծ, հա, փիչին։ Գնա փեջի կողքը նստե ու թքի։ Ճիշտ է ասում։ Մարդը պարզ գրել է, թքած։ Թքած, հա, գնա փեջի կողքը նստի, թքած։ Հա, թողում ենք, հա, գնա։ Գնա, հա, գնա կացածի, թքած։ Թքած թե չես բաժնվի։ Մեռանք ասելով մի գնա։ Դե գնա, դե գնա, քշտեն, նստե թքած։ Այ, Եվ այ, էսի շեղում է։ Թեքած, Մնացածը այսինքն թքած, Կարող է թեքած, թեքած, Թեք նստի, տուտուզը էս կողմը տա, ասենք, որ թրջվե, թեքած նստի։ Ահա։ Այ, էստեղ ենք խեղճ։ Փիչին, փիչին փաստորեն փեջն էր, հա, ես Փիչին փեջն է։ Կովը։ Հա, քինի Գնա փիչին։ փեջի վառարանի կողքը նստի։ Հա։ Թքած թե չես նստի։ Ջավախքից բախի չեք օգտագործում։ Լախան, թուրշի բախի չեք օգտագործում, ես չեմ հասկանում։ Թուրշի, լախանով թուրշի։ Ես էս այստեղ սպիտակ դրոշը բարձրացրել եմ, այս թքածը։ Այդ Էդի չգիտեմ։ Թեքած, հա, դու բարձրացրել ես, հա։ Ես հանձնվել, էլի։ Դու հիմա եթե հանձնվում ես, այնտեղ հաշիվը դառնում Թքած, յանի Հիմա Եթե չունեք, չունեք, չկա, չկա, 4 միավոր։ Հա, հա, տենց էլ կա։ Տենց էլ կա։ Թքած։ Թքած։ Էտա ինչ անենք։ Դե всё, հանձնվում ենք, ախ։ Մեր գների մեջ է դա։ Լուրջ հանձնվում։ Հա, բայց կուզենանք Դե 90% բացատրությունը։ Դե պարտադիր։ Նախադասություն։ Ստոպ ենք տալի։ Քինի փիչին կշտեն նստե Կշտեն, փաստորեն, քշտեն չէր, կշտեն, հա, բանը էլ նույնն է։ փրփուրներից է։ Ոնց կքշտեն, կշտեն։ Քշտեն նստեն, որ չքշտեն, որ նստեն։ Պետք է քշտեն, Քշտեն, նստեն, որ տքանան։ Տաքանան։ Արա, թքածը Թքանան, էլի։ Արա, ոնց շենք։ Թքանա։ Լրիվ ուրիշ բան է կարդում, ախպեր, Ես ինչ ես այս պայմաններով Դու չեմ մեր դու մեզ քշտենը լսեցիր, արդեն շե հասար բան։ Գնա փեջի կողքին քշտի տաքացի։ Էй, նստի տաքացի։ Նստի տաքացի։ Հա, թքած, հա, իրեն տաքացի։ Հա։ Դու սաղարեցիր։ Հա, թքած, թքած, հա։ 8-5 հաշվով ավարտեց մեր խաղը, շնորհակալություն տղաներ։ Մենք ենք շնորհակալ։ Մեր գործընկերոջ կողմից Վահագ ջան, ես քեզ երկու հոգու համար կարող եք գնալ Մաչանենց տուն, լավ ժամանակ անցկացնեք։ Էջմիածին։ Այո, գինիներ համտեսել, եղել ես, գիտես, Մաչանենց Գրիգոր, ո՞ր ես ընդ ինչ ես անելու։ Այո, այո, այո։ Վահեին ես կտանեմ, դու երկրորդ մարդ Մենք գնալու ենք կավագործության։ Մենք գնալու ենք։ Մենք գնալու ենք գոգնոցը կապենք։ Շնորհակալություն։ Ապրեք շատ որ եկաք, ապրեք որ Մենք ենք շնորհակալ։ Շատ հաճելի, շատ։ Այսքանով ավարտում ենք մեր նկարահանումները, մենք կհանդիպենք ես իմ երբ, իսկ ես վազեմ նկարահանման հրապարակ։ Շնորհակալություն։